Եվ այսպես ուշադրություն հրատապտակեկատվությունը ներկայացնում անպայման դիտակ մինչև վերջ շատ կարևոր է։ Իրականում Ռուսաստանի Դաշնության իշխանությունները այս պայդրությամբ լրջագույն պատասխանատվություն են կրում ճանապարհի փակման համար, որովհետև Ռուսաստանի իշխանությունները հայտարարեցին, որ առաջիկայում իրենց հայտարարածով այդ առաջիկան պետք է լիներ մոտավորապես մի քանի ժամերի ընթացքում, ճանապարհը կբացվի, բայց ճանապարհը շարունակաբար փակված է, ադրբեջանցները սկսեցին արդեն ին մեթոդները գործի դնել, անջատել Լեռնային Ղարաբաղի գազամատակարարում ու այդպես խաղալ ժողովրդի նյարդերի հետ, եւ որևէ ձեւ ռուսական իշխանությունները դրան պատասխան չտվեցին։ Սա իհարկե վիրավորական է ամբողջ հայ ժողովրդի համար, որ երթական անգամ Ռուսաստանը հույս է տալիս ու չի կատարում։ Ռուսաստանի Դաշնությունը ինքը ասաց հետեւյալը. «Թող Ղարաբաղի իշխանությունը գնա բանակցի Ալիևի հետ, Ալիևի իշխանության ներկայացուցիչների հետ, ու իրենք իրենց որոշելունը որոշեն»։ Ղարաբաղի իշխանությունը ինքը իրականում Ադրբեջանին տալու բան չունի եւ հետեւաբար ճանապարհը մնաց փակված, այսինքն Ադրբեջանը, եթե ուզում է ինչ-որ բան փոխատուցի Ղարաբաղ, ինչ-որտեղ զիջումներ լինեն, ապա ինչպես է պատկերացնում այդ զիջումները, զիջումներ գոյություն չունեն իրականում, եւ Լեռնային Ղարաբաղը այնքան է փոքրացել, որ տարածք նույնիսկ չեն կարող տրամադրել Ադրբեջանին ճանապարհի դիմաց, իսկ խելացի իշխանությունները կհասկանան, որ ինչ տրամադրեցին, շարունակաբար ավելին են տալու ադրբեջանցներին, որովհետեւ Ադրբեջանի իշխանությունների հետ ոչ մի բանակցություն նույնիսկ զիջումների տեսանկյունից չի ասելի արժեք այն նպատակին, որին ձգտել է Հայաստանի իշխանություն։ Եվ այսպես, երբ կբացվի Լեռնային Ղարաբաղի ճանապարհը, կամ այն միգուցե այլևս երբեք չբացվի, իրականում Լեռնային Ղարաբաղի ճանապարհը, եթե նույնիսկ չբացվի, ապա այդ ճանապարհը փոխարինող ճանապարհ ունի, եւ այդ փոխարինող ճանապարհը շուտով կաշխատի, եւ հստակ կարող ենք ասել, որ նույնիսկ այս ճանապարհը, եթե բացվի առաջիկայում, ապա այն ադրբեջանցների ձեռքում է, երբ որ բացվի, հնարավոր է ապագայում 1-2 օրով բացվի, հետո էլի փակվի, մի խոսքով այստեղ այնպես չի, որ որոշելու է ռուս խաղաղապահը կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Սրանք այն դեպքերն են, որ ոչ Հայաստանի իշխանությունն է կարողանում խոսել, ոչ էլ ռուս խաղաղապահը, չնայած դրան, որ ռուս խաղաղապահը խոսելու ավելի շատ իրավունք ունի որպես խաղաղապահ ուժ, քան Հայաստանի իշխանությունը, Հայաստանը չի կարող ասել, որ Լեռնային Ղարաբաղի ճանապարհը բացեք, որովհետև Հայաստանը այդ առումով Ադրբեջանի հետ բանակցություններ չի կարողանում գնալ։ Հայաստանը իհարկե այդ ամեն ինչի համար արեց հստակ քայլեր, օրինակ չգնաց Փաշինյանը Ալիևի հետ հանդիպման, հրաժարվեց այդ հանդիպումից, որովհետև ադրբեջանական իշխանությունները փակել էին Լեռնային Ղարաբաղի ճանապարհը, ասաց հետևյալը. «Դուք փակել եք մեր ճանապարհը, եւ դա մեր նախապայմանն է, որ ճանապարհը բացեք, մենք էլ կգանք բանակցությունների»։ Իհարկե Ադրբեջանի իշխանությունը որևէ ձև ճանապարհը չբացեց, ադրբեջանական իշխանությունները այս ընթացքում փորձում են Լեռնային Ղարաբաղից եւ Հայաստանից կոպիտ ասած քերել հնարավոր ամեն ինչ, որպիսի ապագայում, երբ Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը կրկին վերականգնեն իրենց ուժերը, Ադրբեջանը արդեն իսկ իր խաղաղության դարաշրջանը, այսպես կոչված, ստեղծած կլինի Հայաստանի եւ Ղարաբաղի հետ, եւ Լեռնային Ղարաբաղը այլևս չի կարողանա խնդիր ունենալ Ադրբեջանի հետ։ Բացի դա, ադրբեջանական իշխանությունների հետ ապագայում լինելու են բանակցություններ Վրաստանում, եւ տեսնենք, թե դա ինչ օգուտ կբերի Հայաստանի Հանրապետությանը, եւ արդյոք հերթական անգամ դա լինելու է ֆեյք հանդիպում, ուղղակի հանդիպեն, խոսեն ու հեռանան առանց հարցի կարգավորման։ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի այս պատերազմական դրությունը երկար չի կարող տևել, միևնույն է, այն կարգավորվելու է։ Եվ այսպես, ուշադրություն, շատ կարևոր եւ հետաքրքիր ինֆորմացիա, Ադրբեջանը արդեն իսկ հրահրում է վատարաբերություններ Իրանի հետ, ադրբեջանի իշխանությունները իրենց քաղաքացիներին հորդորել են այլևս չմեկնել Իրան, եւ այնտեղ գտնվող ադրբեջանցներին էլ կանչում են Ադրբեջան։ Ադրբեջանի ներսում ձերբակալվել են լրտեսներ, որոնք իբր թե
իօքուտ Իրանի լրտեսում են եւ այսպես բարձրաձայնել են դրա մասին ադրբեջանական իշխանությունները, որ տեսեք, Իրանը մեզ լրտեսում է, նա թշնամական պետություն է այլևս մեզ համար, բայց արի ուտես, որ Իրանի եւ Ադրբեջանի միջև չէր առաջիկա բախումները սպասվում, Իրանը պատրաստվում էր այդ բախումները հրաժել Իսրայելի դեմ։ Իսրայելը Ամերիկայի կողմից աճեցված մի պետություն է, որը աճեցվել է ընդդեմ Իրանի և Իրանի նման այլ պետությունների, իսկ Իրանը այստեղ ունի իր աջակիցները, աջակից պետությունների մեջ մտնում է մեր դաշնակից Ռուսաստանի դաշնությունը, եթե Ռուսաստանի դաշնությունը իր դաշնակցային վերաբերմունքը ցույց տա Իրանին, այնպես ինչպես մեզ է ցույց տալի, ապա Իրանը կկործնի իր դաշնակից Ռուսաստանի դաշնությունը, չնայած նրան, որ մենք վստահ ենք Իրանի իշխանությունները բավականին լավ էլ տեսնում են, թե Ռուսաստանը ինչ է անում Լեռնային Ղարաբաղում հայերի հետ, և դա բնականաբար Իրանին դուր չի գալիս, քանի որ գործընկերների հետ, դաշնակիցների հետ այնպես չեն վարվում, ինչպես որ Ռուսաստանը վարվեց հայերի հետ։ Լեռնային Ղարաբաղում սով է, մարդիկ շրջափակման մեջ են, մեծ ցավ է սա միայն հայ ժողովրդի համար, այլ ուրիշ ազգերի համար սա ուղղակի օրվա մեջ մի լուր է, որը լսում են ու մոռանում։ Բայց մեզ համար սա ցավ է, որովհետև մարդիկ սովի են մատնվում, հիվանդները հնարավորություն չունեն բուժվելու, հասարակ ուտելու կարիքից, դեղամիջոցների կարիքից, բուժվելու կարիքից, զրկված են Լեռնային Ղարաբաղի քաղաքացիները, 120,000 մարդ, բավականին մեծ թիվ է, բայց թվերն էլ նույնիսկ նշանակություն չունեն այն պետությունների համար, որոնք փորձում են օգնել կամ ուղղակի կոչեր են անում Ադրբեջանին բացել միջանցքը, տվյալ պետություններ իրենց այս քայլով հաստատում են, որ իրենք այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղը ճանաչում են որպես Ադրբեջանի մաս, և Լեռնային Ղարաբաղում այսօր այնինչ տեղի է ունենում, դա տեղի է ունենում Ադրբեջանի տարածքում, և դրական և բացասական կողմերի համար Ադրբեջանի իշխանությունը պատասխանատու է միայն սեփական ժողովրդի առաջ, այսինքն այստեղ միջազգային պատասխանատվություն չկա։ Եվ եթե չկա միջազգային պատասխանատվություն, ապա ինչպես է ստացվում, որ մարդիկ, անհատները կարողանում են դիմել Եվրոպական դատարան և ընդդեմ իրենց պետության շահում են դատը և իրենց պետությունը պարտավորվում է վճարել տվյալ դիմորդին, այսինքն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է միջազգային դատարան դիմի, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները պետք է զբաղվեն դրանով, միջազգային դատարան դիմի Ադրբեջանի իշխանություններին դատի տա ճանապարհը փակ պահելու առումով։ Նրանք ասում են, դա ժողովուրդն է փակել, մեր ոստիկանները չեն, մեր բանակի զորքերը չեն, ժողովուրդն է փակել Ադրբեջանի ժողովուրդը։